թե իշխանությունը, թե ընդդիմությունը բաց տարածություն են թողել եւ բնական է, որ Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրահամյանը հայտ է ներկայացնում մտնելու հայաստանյան քաղաքական դաշտ։ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանի խոսքով պարզ է, թե որ կողմից է այս հրահանգը։ Ես չեմ կասկածում, որ Հայաստանում ոչ մի իշխանական լուրջ իշխանություն հավակնորդ Ռուսաստանի կողմից դաբրո չի ստանում։ Դրանք բոլորը կհալածվեին, կոչնչացվեին։ Ռուսաստանը շատ խանդոտ է։ Ես գիտեմ, մենք գիտենք մի հոգի, որ նույնիսկ հայերեն ակցենտով է խոսում։ Նա նույնիսկ գնում է այնտեղ, չգիտեմ, Կրեմլի, որ աստիճանում դաբրո է ստանում, նոր գալիս է Հայաստան։ Հայրենադարձ մեր հայրենակիցը։ Նա նույնիսկ նա, որ ընդհանրապես ազատ է, ասեմ, ազգանունն է։ Չէ։ Հա, նա գնում Դաբրոյստան, ուզում ասել, մի Ռուսաստանը շատ խանդոտ է, Հայաստանը համարում է իր ազդեցության գոտին, իր ֆորպոստը, բայց ահ կա թշվառ ֆորպոստը։